Երևանից քիչ հեռու գտնվում է Հայաստանի ամենագլխավոր արդյունաբերական կենտրոնը։ Շենգավիթը ստեղծվել է հայ աշխատավորի կողմից։ Ձեր բոլորի ծնողները, դուք նաև ժամանակին աշխատել եք, որպեսզի Հայաստանը վերածնունդ ապրի, որպեսզի Հայաստանը դառնա լաւ, ուժեղ երկիր։ Ժամանակի մեջ, ցավոք, մեր երկրի կառավարման սխալների պատճառով այն ամբողջ տնտեսական հզորությունը, որ Շենգավիթը ուներ, այն անծայրածիր գործարանները, որ ամբողջ աշխարհով մատակարարում էր իր ապրանքները, փակվեցին, սխալ, թույլ քաղաքականության արդյունքում փակվեցին։ Այդ իսկ պատճառով այսօր Շենգավիթը Երևանում ամենամեծ գործազրկություն ունեցող թաղամասերից է։ Այսօր Շենգավիթը ոչ թե Երևանի ամբողջ ուժն է տնտեսական, որով նա մատակարարել է ամբողջ աշխարհին, այլ Երևանի մի մաս է, որը քիչ-քիչ է զարգանում։ Ինչ պետք է մենք անենք։ Պետք է վերածնունդ ապրի։ Այստեղ պետք է չլինեն, ոչ թե լինեն պահեստներ, այլ 24 ժամ աշխատանքը եռա։ Գործարանները պետք է վերաբացվեն ժամանակակից, նոր տեխնոլոգիաներով, հագեցած սարքավորումներով։ Հայաստանը պետք է աշխարհին հայտնի լինի ոչ միայն կոնյակով, ոչ միայն ծիրանով, այլ հայ մտքի ուրիշ գործով։ Ու դրա պոտենցիալը մենք ունենք։ Մենք տեսնում ենք, երբ այսօր զբոսնում էի, մենք տեսնում ենք խելացի մարդիկ, զարգացած մարդիկ, ենթակառուցվածքը սակայն թաղային 20-րդ դարի կեսերի ենթակառուցվածք է։ Մենք չենք ներդրել Երևանի մեջ գումարներ, չենք վերակառուցել, սարքել, բարելավել մեր փողոցներն ու բակերը։ Այդ պատճառով մեր փողոցները իրենց փայլը պետք է վերականգնեն նորից։ Պետք է առաջնորդ, ով բերի այդ փայլը հետ։ Պետք է ամեն տարի մենք փոփոխություն զգանք մեր մայրաքաղաքում։ Երբ մեզ հարցնում են, ասում են, ինչ է ուզում երևանցին, ինչու է երևանցին այս քանի օրը մենք տեսնում ենք բոլոր եթերներով մերժում այսօրվա վարչապետին։ Ես շատ եմ մտածել դրա ուղղությամբ ու հասկացել եմ մի բան։ Երևանը շատ բարդ քաղաք է։ Այստեղ բոլորը հիշում են, թե դու ինչ ես ասել 5 տարի առաջ, ինչ ես ասել 10 տարի առաջ, ինչ ես ասել 20 տարի առաջ։ Երևանում դու չես կարող մի բան ասել, հետո ֆրացնել։ Երևանցին դա տեսել է, տեսել է, որ խոսքը ու գործը չի համապատասխանում ու կորցրել է հարգանքը այս մարդկանց նկատմամբ։ Եթե մարդը դուրս գա, ասի իրականությունը, եթե ճիշտը ասի երևանցիներին, նրանք կընդունեն դա, որովհետև այս քաղաքում գնահատվում է ճիշտը։ Այսօր երբ զբոսնում էինք, մենք մարդկանց էինք ներկայացնում Սամվել Կարապետյանի կատարած աշխատանքները մեր հայրենիքում։ Կամ այդպիսի գրքույկ, որը մի քանի տասնյակ էջ ունի, որից շատ կետերից ես էլ տեղյակ չէի։ Երբ գրքույկը կազմեցինք, շատ դժվար էինք հավաքում, որովհետև այդ բոլոր բարեգործությունը արվել էր ու չէինք ոչ մի տեղ նշել դրա մասին, որպեսզի չկենտրոնանանք դրա վրա, բայց ստիպված եղանք կազմել այդ գրքույկը։ Ու երբ տալիս էինք մարդկանց դա, մարդիկ վերցնում էին եւ ուսումնասիրում ու մենք մի բան էինք ասում։ Ասում էինք, որպեսզի իմանաս մարդը ինչպես է փոփոխություն բերելու, ինչ է անելու ապագայում, նայի թե ինչ է նա արել անցյալում։ Կարապետյանը, չունենալով որևէ պաշտոն, չլինելով պարտական դա անել, որպես հայ տղամարդ, որպես հայ ազգի զավակ, իր ազգի համար արել է ու դա կաներ այստեղ գտնվող տղամարդկանց մեծ մասը, երբ հնարավորություն ունենան, բոլոր մեր հայրենակիցներն էլ այդպես կանեին, իրենց հայրենիքի համար մեծ բաներ կանեին հնարավորության դեպքում։ Ու ուզում եմ, որ այդ համեմատությունը մարդիկ անեն։ Կարապետյանը, չունենալով որևէ պարտավորություն իր հայրենիքի համար, իր գրպանից արել է մեծ բաներ, Փաշինյանը, ստանալով պարգևավճարներ, 2 մետր ասֆալտ է անում եւ ամեն օր դրա մասին ասում է, բայց պարգևավճար է ստանում դրա հաշվին։ Աշխատավարձ է ստանում դրա հաշվին։ Այո, ճիշտ է, մենք չենք կարա իրապես ճարպիկ խոսենք, մենք չենք կարա իրապես ֆռացնենք, որովհետև դրա կարիքը չենք ունեցել։ Մենք ինչ ասել ենք, արել ենք, ֆռացնելու կարիք չենք ունեցել։ Ու յուրաքանչյուր ճիշտ ճանապարհով գնացող տղամարդ էլ դրա կարիքը չունի։ Համաձայն եք։ Սիրելի շենգավիցիներ ջան, մեր քաղաքը վերափոխվելու է։ Մեր քաղաքը էս ձևաչափը պետքա չպահպանվի։ Վրաստանի մայրաքաղաքը, այն հարևան մյուս երկրի մայրաքաղաքը զարգանում են, մեզ չի սազում, մենք պետք է ակտիվացնենք, պետք է պահեստներ չլինեն այստեղ, պետք է ժամանակակից գործարաններ լինեն, որ մեր աշխատավոր ժողովուրդը աշխատի ու մենք ունենանք հզոր ու ուժեղ Հայաստան, որպեսզի տղամարդիկ քայլելուց արժանապատվությունը իրանք զգան, հայ տղան զգա իր արժանապատվությունը, ոնց որ հիմա զգում է ամեն օր, ու ոչ մեկ չփորձի այդ արժանապատվությունը նսեմացնել, ոչ մեկ չփորձի մեզ համոզել, թե մենք չենք կարող։ Ոնց չենք կարող, այդքան անգամ կարողացել ենք։ Քչով հաղթել ենք իրանց, զրոյից կառուցել ենք այս երկրի արդյունաբերությունը։ Ոնց չենք կարող։ Կարող ենք, անելու ենք ու անելու ենք բոլորս միասին։